ուզում եմ ներողություն խնդրեմ բոլորիցդ, որ այս ընթացքում մի քանի անգամ եկել եմ Ոսկե պարկ իրանց, բայց բաղանից չեմ եկել, այս անգամ որոշեցինք, որ անպայման մտնենք։ Դե սահմանազատման գործընթացի վերաբերյալ երևի լրացուցիչ բան, եթե լինի ասելու, հարցնելու, խնդրում եմ հարցրեք, որովհետև ես այնինչ որ ասել եմ հրապարակային շատ եմ խոսել, եթե լրացուցիչ հարցեր կան, հաճույքով կպատասխանեմ։ Ես ուզում եմ մի նորություն ասեմ, որը կապված է սահմանամերձ բնակավայրերում տուն կառուցելու 16 միլիոնի ծրագրի հետ։ Հիշում եք, որ մենք Երևանում քննարկում ենք, ասում ենք Բաղանիս, Ոսկե պարկ, Կիրանց և Բերքաբեր գյուղերի համար կարգավիճակ մտածենք, կարգավիճակ տանք։ Մենք քննարկել ենք և որոշել ենք, որ այս պահին Բաղանիս, Ոսկե պարկ, Կիրանց, Բերքաբեր գյուղերում հաշվառված են մարդիկ, ովքեր 16 միլիոն ծրագրի շահառուկը դառնան, կառավարությունը ևս 5 միլիոն կավելացնի, այսինքն հասցեական այդ ընտանիքների համար։ Նրանք, ովքեր արդեն ծրագրից օգտվում են, այդ 5 միլիոնը մենք կավելացնենք, այսինքն կապ չունի, ուշա, նորա, շուտա, թե, և ուզում եմ հույս հայտնեմ, որ նաև կակտիվանա կյանքը Բաղանիսում, որովհետև այս ինչը որ անում ենք, մենք անում ենք նրա համար, որ կյանքի տրամաբանությունը Բաղանիսում, Ոսկե պարում, Կիրանցում, Բերքաբերում փոխվի, և պատերազմի տրամաբանությունից կարենանք անցնենք խաղաղության տրամաբանությամբ։ Եվ մեր նպատակադրումն էնա, որ կյանքը ստեղ զարգանա, որ մարդիկ ստեղ տուն կառուցեն, ամուսնանան, երեխա ունենան։ Հիմա դպրոցը վատ վիճակում չի, բայց դե պետքա նայենք, քանի աշակերտ ունենք։ Այլի վատ չի, 66 աշակերտով։ Գիտեք, իրականում պրոցեսը հետևյալն է, մենք պետքա ընկալենք նենց, որ ականապատ դաշտի միջով ենք քայլում, և ամեն պահի կարա լինի զարգացում, բայց մենք ոչ թե պետքա ասենք, չենք գնում այդ ճանապարհով, մենք պետքա շատ զգուշ այդ ճանապարհը անցնենք։ Եվ այն ինչ որ տեղի ա ունեցել, ես գիտեմ, էլի եմ ասում, ձեր բոլոր զգացումները ես էլ ունեմ, բայց ես ուզում եմ, որ մենք գնահատենք ոչ թե որպես անհաջողություն, այլ գնահատենք որպես հաջողություն։ Ես սա անկեղծ ասած համարում եմ շատ մեծ հաջողություն։ Եվ ուզում եմ ձեզ էլի կրկին ներողություն խնդրել, որ այս ընթացքում Բաղանիս գնալու հարցում ակտիվ չեմ եղել, և ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ նաև ձեր զսպված ըմբռնման համար, և մենք շատ ենք քննարկում, ես համոզված եմ, որ մենք ճիշտ ճանապարհ ենք շատ։ Մեր խնդիրը այս իրավիճակում, մենք ուզում ենք նաև անվտանգության որոշակի երաշխիքներ ստեղծենք մեր գյուղերի համար։ Մեր եզրակայությունն է նաև, որ դրա ձևը միայն սահմանազատումն է, և այդ պատճառով գնացել ենք սահմանազատման ճանապարհով։ Երբ որ ֆիքսված է, կա արդեն բոլորս էլ գիտենք այդ ինչ վիճակա, նրանք էլ գիտեն, մենք էլ գիտենք, մարդիկ վերջը տեղ պետք է ապրեն, չէ՞, տուն սարքել կա, չգիտեմ, հողմշա, իրանք արդեն գիտեն այդ գիծը որտեղով անցնում, իրանց ընտանիք, իրանց գերդաստանի ապագան կարան պլանավորեն։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք ժողովուրդ, որը սահմանազատումը շարունակվի, որովհետև ես այդ ճանապարհը, այդ ճանապարհը ճիշտ է, այդ ճանապարհի վրա ականներ կան, մենք պետք է խոսանք, կիսվենք, հասկանանք, քննարկենք, լուծումներ գտնենք և գնանք առաջ։ Հա, իմիջիայլ ժողովուրդ, այդ ինձ թե ասեցին նաև, չնայած այն օրը ազգային ժողովում ցույց եմ տվել, բայց նաև ձեզ համար բերել եմ, որ հարց են բարձրացնում, թե մենք ինչ քարտեզով ենք անում սահմանազատումը, մենք այս 76 թվի քարտեզով ենք անում սահմանազատումը, որը սա աշխատանքային վերսիան է, որի ստորագրած, կնքած և այլն բան տարբերակը մենք ունենք։ Այսքան է, խնդրեմ, եթե հարցեր ունեք, հաճույքով հարցերին կպատասխանեմ, համեցեք։ Խնդրենք մի հատ աշխատատերի հարց, որ նախագահ չմիցից, այդ դիով շատ կարևոր է համար, մենք ինքը վարչական տարածքով փոքր է, արելավոր հարոտավոր սա փոքր է մենք ունի, պտենք իրական ասես սահմանազատման հիմա խնդիրն է, դուք մի հատ աշխատատեր։ Հիմա տեսեք, որ ասում ենք կարգավիճակ, մենք նկատի ունեինք նաև այդ հարցերը, այն ժամանակ մեր մտնոլորտը ինչ էր, որ մենք նստենք, հարցերը հերթով գրենք, հիմա ես ինչ եմ խնդրում, եկեք մի հատ հարցերը հերթով գույքագրենք, հիմա որ դուք ասում եք, կարանք ինչ-որ մի ծրագիր անենք անասնակերի ձեռքբերման, կարճաժամկետ, միջև ավելի երկար հասկանանք, ոնց ենք լուծելու այդ հարցերը։ Հիմա պարոն մարզպետ, կարծում եմ շատ կարևոր է այդ աշխատանքը, որ նստենք հերթով գրենք, արոտավայրի խնդիր,
երկրորդը չգիտեմ ուրիշ ինչ, ջրի խնդիր, ես խնդիր ու այս 4 գյուղերի խնդիրների լուծման վրա առանձնահատուկ կենտրոն ենք։ Մեկ պարոն վարչապետ, 16 միլիոն ծրագրի հետ կապված մեր գյուղում այդ բանը կատեգորիան բնակելի կառուցապատման չունի։ Ինչ արտոնություն տա մարդիկ սեփականաշնորհ ծողը նա բարելավող, չգիտեմ հյուրատան։ Կարգավիճակի փոխ։ Ահա, հարկ դե էդ եմ խնդրում էլի, որ եկեք գրենք, ինչ հարցեր կա, գույքա գրենք ու հերթով զբաղվենք դրանով։ Մենք հիմա շատ անկեղծ ասեմ, էլի, մենք հիմա շատ շահագրգռված ենք, որ Բաղանիս ու մարդիկ տուն սարքեն։ 16 միլիոնի ծրագիր ստանում են, մենք էլ 5 միլիոն վրայից ավելացնում ենք, որը կարծում եմ ավելի լավ պայմաններ, մի քիչ գույքի ռեմոնտ, չմոռանանք, այդ 16 միլիոնի ծրագիրը համանամեր գյուղերի համար է։ Ես ես ամենամեծ ստուգում ունեմ Բաղանիս, ցավոք չեմ սերատեմ չեմ։ Ես ուտեն անդամ գնելի բայց համայնքը պիտի ասի, հողը ումնա, մենք էլ ինչ պետք է, նկատի ունեմ, դա բան չի, համայնքային խոսքը համայնքային նշանակության հողի, համայնքային հողի մասին, չէ՞, դե դուք պետք է ասեք, եթե դուք ասեք ձեր ասելուց հետո մենք ինչ մեզնից ասնում ենք կանեմ։ Համայնքը, եթե իրավական հիմքը տա, ես խոստանում եմ կադաստրը իրա գործը կանի։ Բայց համայնքը, դա համայնքային հողա, դա կառավարությունը չի որոշում, համայնքն է որոշում, որ հողը ու մնա ու մա հատկացրել։ Ունեք թղթերը, բա ի՞նչն է պրոբլեմ որ։ Այդ թղթերի մեջ գրված է, որ սեփականաշնորհվում է ձեզ։ Շատ լավ, համայնքը եթե հաստատեց, մենք մնացածը կանենք։ Համայնքը պետք է հաստատի, կադաստրի մասը մենք կանենք։ Եթե համայնքը, բայց եթե համայնքը հաստատի։ Համեցիք։ Ձեր հարցի պատասխանը, երաշխիքը էսա, լեգիտիմությունն է, էդ եմ ես ուզում բան անեմ, բացատրեմ։ Այ, շատ կարևոր հարցի հասա։ Դրա համար էլ մենք ասում ենք, այս պրոցեսը հիմնվում է Ալմաթայի հռչակագրի վրա։ Ինչ է Ալմաթայի հռչակագիրը։ Ալմաթայի հռչակագիրը խորհրդային միության 13 հանրապետությունները ստորագրել են, որ ադմինիստրատիվ սովետական միությունը փլուզվում է, ադմինիստրատիվ սահմանները դառնում են պետական սահմաններ և խորհրդային հանրապետությունները իրանց ունեցած տարածքով դառնում են անկախ պետություն։ Էս ամբողջ դրամը։ Շնորհակալ եմ։